Ազգային ժողովի փոխնախագահ հանրապետական կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովի առաջին տպավորությունը քարակի ներկայացրած 12 կետերից այն է, որ ռադիկալ կոչեր չկան, և այդ բոլոր առաջարկները քննարկման արժանի են։ Տրագրողների հետ զրույցումն ավելացրել է, և ամենակարևորը չկա այսօրվա ամենակարևոր հարցի սահմանադրական բարեփոխումների վերաբերյալ 4 կուսակցությունների տեսլականն է, որովհետև այս 12 կետերի լուծումը մեծամասամբ կապված է հենց սահմանադրական բարեփոխումների հետ, ասել է Շարմազանովը։ Ինչ վերաբերում է ընդդիմությանը վերահսկողական ֆունկցիաներով ոշտելուն, նշել է, որ կարելի է քննարկել, բայց դա պետք է օրենքով ամրագրվի։ Իշխանությունների օրակարգը կարծում ավելի լայն է, բայց մենք պատրաստ ենք սրան քննարկել ավելին։ Այդ 12 կետերի մեջ արդեն կային այնպիսիները, որոնք հիմա քննարկման փուլում են, ասել է Շարմազանովը, հարցին, թե քառակը մինչև սեպտեմբերի վերջն է ժամանակ տվել, արդյոք իշխանությունը մինչ այդ կկարողանա կատարել պահանջները, Շարմազանովը պատասխանել է, որ առհասարակ ժամանակ տալը լավ բան չէ։ Կան օրինակ համամասնական հետ կապված կան տարաձայնություններ մեր մեջ, վերջերս դաշնակցությունը հարցապնդման հանդես եկավ, ենք մեր կարծիքը ասացինք, բայց պատրաստ ենք էլի մեր կարծիքը քննարկի իշխանությունները այս կետերը։ Կոնկրետ այս կետերը ես ասացի, նախ եւ առաջ իշխանությունը իր օրակարգով է առաջնացնում, բայց իշխանության օրակարգը ավելի լայն է։ Այս կետերում չկան ռադիկալ կոչեր, սա ինքը արդեն լավ, սա կառուցողական է, բայց այս կետերում ամբողջական օրակարգը ներառված չէ։ Բայց մի բանում հաստատ մենք միասնական ենք, այնտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վերաբերյալ կար կետ, և Հայաստանի ինքնիշխանության, կարծում եմ, իշխանությունը դիմություն, թե այլընտրանք, թե հասարակական քաղաքացիական շարժումներ, նախաձեռնությունները, սա բոլորս միասնական ենք։